Հայաստանի ամենազբոսաշրջային ճանապարհներից մեկը, Նորավանք տանող 81 կիլոմետրն այս օրերին հիմնանորոգվում է 1984-ից հետո առաջին անգամ։ Ճանապարհային հատվածում ընդգրկված են արհեստական կառուցվածքներ, խողովակներ, երկաթբետոնե, մետաղական, ունենք 3 հատ կամուրջ, 1 ուղանկյուն խողովակ ունենք, նախատեսված խողովակները երկար տարիներ շահագործվելու տեսակետից անմխիթար վիճակում էին գտնվում, խցանված, բոլորը բացվել են։ Զբոսաշրջային գերակտիվ սեզոնը տեմպերին չի խանգարում։ Սկսել են հունիսի 18-ին, բայց արդեն ճանապարհի շուրջ 6 կիլոմետրը խոշորահատիկ ասֆալտի 6 սանտիմետր շերտով են պատել։ Հաջորդ շաբաթ էլ խոստանում են տեղադրել մանրահատիկ 4 սանտիմետր շերտը։ Զգում ենք, որ շատ կարևոր նշանակություն ունի տուրիստական զբոսաշրջության ճանապարհը։ Հենց այս քանդման ժամանակ էլ տուրիստները բազմաթիվ են, մոտավորապես 4-5000 մարդ է այցելում մեկ օրվա ընթացքում, մեր տեղեկություններով այդքան կազմում է։ Ճանապարհը շատ գեղեցիկ է լինելու, կահավորված է լինելու։ Շուրջ 40 տարի անց հիմնանորոգվող ճանապարհի տեղհսկիչը 1984-ին այն կառուցած նույն Սերյոժա Գասպարյանն է։ 84 թվականի հոկտեմբերի 10-ին վերջին ռես ասֆալտը հրեցինք Նորավանքի ներքևի հատվածում։ Ասում է, ճանապարհի երկարակեցության գաղտնիքն այն էր, որ ծանրակարշ մեքենաներ դրանով չեն երթևեկել։ Վստահեցնում է, սա էլ երկար կծառայի։ Կատարվում է ըստ նախագծի ամեն ինչ, հիմքի աշխատանքները և ծածկի աշխատանքները բավարար ձևով արվում են։ Պետությունը ճանապարհի հիմնանորոգման համար 620 միլիոն դրամ է հատկացրել։ Հայաստանի տուրիստական վայրեր տանող ճանապարհների բարեկարգումը պետության առաջնահերթություններից է, նշում է աշխատանքների ընթացքն ու որակը գնահատելու եկած տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Բազմաթիվ վայրերում ունենք դեպի մեր տաճարները, եկեղեցիները, պատմամշակութային կոթողներ գնացող ճանապարհների վերանորոգումներ կամ հիմնանորոգումներ, որոնցից մեկն էլ Նորավանքի ճանապարհն է, որը բավական վաղուց էր վերանորոգվել, բայց հարկ համարեցինք ուսումնասիրությունների արդյունքում ամբողջովին հիմնանորոգել։ Սանոսյանը տեմպերից գոհ է, նշում է, ամբողջ հանրապետությունում է ճանապարհաշինությունը եռուն փուլում։ 3 ուղղությամբ են քաղաքականություն վարում, մեկը մեր սահմանամերձ հատվածներում հնարավորինս ճանապարհները բարեկարգել և ճանապարհային ցանցը խտացնել, մյուսը մեր ավելի շատ այցելվող վայրերը, տուրիստական վայրերը գնացող ճանապարհները բարեկարգել որպես ենթակառուցվածք, հնարավորություն տալու ոլորտի զարգացմանը, երրորդը իհարկե հանրապետության մնացած ճանապարհներն են, կախված իրենց վիճակից։ Վայոց ձորի մարզպետն էլ վստահ է, Նորավանքի ճանապարհի կառուցումը դրական ազդեցություն կունենա մարզի կյանքում։ Դեպի Նորավանք տանող ճանապարհը իր ենթակառուցվածքներով էական դեր կխաղա մարզի զարգացման կյանքում և այս ճանապարհի վերանորոգումից հետո աճենք ունենալու, ինչպես նաև հիմա էլ ունենք, նաև տուրիստներն են շատ գոհ, շնորհակալ, կարծում եմ, որ սա նոր շուշ կհաղորդի մարզի կյանքում։ Վայոց ձորում այս տարի ընդհանուր առմամբ 130 կիլոմետր ճանապարհ է բարեկարգվում։ Համայնքային ենթակառուցման ճանապարհների ասֆալտապատումներ ունենք, Բաքերում աշխատանքներ ունենք, նաև հանդամիշյան ճանապարհներ ունենք, 16 ծրագրով, իսկ պետական միջոցներով, որ միայն պետությունն է ֆինանսավորում, մենք գրեթե M2-ը Վայոց ձորի ամբողջ ճանապարհ հատվածը, որը միացնում է դեպի Սյունիքի մարտարող, շատ քիչ հատված է մնացել, որ չենք վերանորոգի։ Եղեգնաձորից Վայք գնացող շուրջ 13 կիլոմետրի հերթն էլ շուտով կհասնի, նաև դեպի Հերհեր ու Կարմրաշեն գնացող ճանապարհները կհիմնանորոգվեն։ Ռոզա Խաչատրյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։